Իմա շակեր տեղած ժամանակ եւ հետո ուսուցիչ եղած ժամանակ ես ասում եի երեխաներ, որ հիմա հիշում եմ, քիչ ամանում ինձ հարված եմ, այքես հիմար, ասում ենք մեր հայրենիքի մայրաքաղաքը որն է, Մոսկվան է, մեր հայրենիքի մայրաքաղաքը, մենք պետություն չենք եղել. Հայաստանի ծախողումների պատճառը պետականամետ մտածողության բացակայությունն է։ Դասեր չենք քաղում պատմությունից, չունենք գաղափարախոսություն, ինչ ենք ուզում, ինչպիսի պետություն ենք ուզում կառուցել, առհասարակ ուզում ենք պետություն ունենալ թե ոչ, ասում է Սահմանամերձ Մարգարակյուղի բնակիչ հայոց պատմության ուսուցչուհի Կիմա Կարապետյանը։ 2000 տարի հրեաները չեն ունեցել հայրենիք ու հետո մտածել են, որովհետև գաղափար են ունեցել, մենք չունենք գաղափարախոսություն։ Իսկ հայոց պատմությունը պիտի սովորեցրած լիներ զգուշություն, հաշվարկ, գերտերությունների հետ շփումներում։ Այդ լավ է, որ մենք թեկուզ թշնամուն օգնության ձեռք ենք մեկնում, այդ շատ լավ բան է, բայց զգուշա պետք լինել, որտև թուրքը չի հասկանում։ Մեր ամեն ինչը կերավ, մեր հողը ամեն ինչը մեզանով հարստացավ, հիմա ուզում ա վերջնական խեղդի։ Իրենք պահանջներ են առաջադրում, մինչև վերջ, որ իրենք հանցագործեն, պահանջներ են առաջադրում, իսկ մենք լռում ենք, ասում ենք առանց նախապայմանների։ Արաքսի ափին գտնվող այս գյուղը սահմանակից է Թուրքիային, սահմանից այն կողմ Իգդիրն է։ Տիկինկիման ասում է, պատահական չէ, որ խոսում է զգուշավորության մասին, ընդհանրապես մի քանի կիլոմետր այն կողմ գտնվող Իգդիրում այսօր բնակչության մեծամասնությունն ադրբեջանցիներ են։ Նպատակով են եկել իմիջայլոց, նպատակով եկել են, բայց մենք չենք փոխվել, իսկան սուրը մեր գլխին ճոճվել է, կոտորել են, ինչ ասես, որ չի անցել։ Թուրքիայի ազնվությանը նա չի հավատում, երբ ասում են առանց նախապայմանների։ Սիրելիս, իրեն պետք չի այդ սահմանի բացումը, ինչը Հայաստանը իր համար ներկայացնում, ոչ էլ առևտրի ինչ-որ բան, մի խոսքով նրա համար հեչ բան է, եթե բացեն այսքան էլ, որ ինքը ասենք չի ուզում, հետո էլ ինչ-որ մի բան աշխարհը պարտադրի ուզենա, նա մտքի խորքու պիտի մտածի, որը ժողովուրդը պիտի վերանա, վերջ։ Մարգարայի բնակիչների նախնիների մեծ մասը 1828-ից 1831 թվականներին գաղթել է հենց Իգդիրից և Մուշից, Իգդիրից է գաղթել նաև Սուրիկ Մարգարյանի հայրը և հաստատվել Մարգարայում։ Սիրտս կոտրվել է, ասում է Սուրիկ պապը, այնինչ տեղի է ունենում այսօր Հայաստանի ու Արցախի հետ, այսպես է նկարագրում։ Մարդը թե ունի գլուխը, ոտինի, պոկել են մի թևը, ոտերը պոկել են մարդի, ես կանտեղն ամնացել, ես սիրտը հոգին ամնացել, ինչքան հարություն ունենաս, մի լարդեր ունենաս, հող հայրենիք չունես, դու ոչ չունես, չկաս առանց հայրենիքի։ Իգդիրում ծնողներին կորցրած հայրը Մանթաշովի որբանոցում է ծանոթացել մոր հետ, երկուսն էլ ջարդերի ժամանակ էին կորցրել ծնողներին և հայտնվել որբանոցներում, ամուսնացան ունեցան 3 որդի։ Սուրիկ պապը շատ փոքր է եղել, երբ հայրը կամավոր մեկնել է ռազմաճակատ, մոր նկարի հետ խնամքով պահում է նաև սև թուղթը, որը ստացել է մայրը։ Ճակատ մեկնելուց առաջ հիմնական ասելիքը եղել է այն, որ որդիները լավ կրթություն ստանան, այդպես էլ եղել է։ Կանչում ասում է, կնիկ ջան, ասում է, ես կնում եմ 3 քոտոտ ունեմ, 1000 նախագահ կսատկի, 1000 սովետել կմեռնի, բայց հաճարար է բոլորին, դպրոցից չկդրեց։ Հայ թուրքական հարաբերությունների կարգավորման մասին խոսելիս հորդորում է նայել վրացական Բաթումին, ասում է քաղաքն այլևս դարձել է թուրքական։ Պետք է ապրենք հարևանը, բայց հարևանը պետք է հարևան լինի, նա պետք է քուպես ուղեղ ունենա, մարդասպան չլինի։ Բաթումին այսօր մի հատ խնդրեմ, նայեք, անունն է Բաթումի, բաթումն է Բաթումի, ապրանքը կլցվի, թուրքը գա հայ դադար գաղջիկը կամուսնանա հետեք, սեպագալացեն, կլի Բաթումի, որը Հայաստան է։ Հիշեցնենք, հենց Մարգարակյուղով հումանիտար բեռները հասան Թուրքիա, հետո հայ փրկարարները Մարգարայի կամրջով վերադարձան հայրենիք։ Արմենուհի Վարդանյան, Համբարձում Պապոյան, Կալանյուս, Մարգարա։